Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Սիրով և շքեղ նվերներով 60 օր պարգևեցին Հովհանես Բաբախանյանի 52 ամյակը օվկիանոսի ափին։ Հովհանես Բաբախանյանը հուլիսի 1-ին դարձել է 52 տարեկան։ ԱՄՆ-ում բնակվող դերասանը խաղաղ օվկիանոսի ափին անցկացրած օրվա լուսանկարները տրամադրել է Bravo AM-ին, խոսելով ընտանիքի մատուցած անակնկալների և անմոռանալի տարեդարձի մասին։ Առաջին շնորհավորողները կինն ու երեխաներն են եղել։ Համավարակն ինչ խոսք սահմանափակումներ է դրել, բայց միևնույն է, Մարիս, Գորս, Էլաս, Լիաս ու Սարոս ինձ անփոխարինելի սիրով և շքեղ նվերներով լեցուն անմոռանալի մի ամբողջ օր պարգևեցին։ Շատ եմ սիրում բոլորին, նվերները շատ են, տարբեր ու յուրաքանչյուրն իր տեսակի մեջ ու իմաստով կարևոր անփոխարինելի է, պատմել է Հոբելյարը։ Տորթի մոմերը փչելիս նյութական երազանքներ չի մտապահում, ամենամեծ խնդրանքս այն է, որ Աստված հանկարծ մեզ չլքի այս անհասկանալի դիմակավորված սահմանափակության ու մթության մեջ։ Ծննդյանս օրերին երբեք չեմ տխրել, յուրաքանչյուր տարի ավելի ու ավելի հատուկ է կազմակերպում տարեդարձս։ Մտաբերել է նաև մանկության տարիներին նշած տարեդարձը։ Երբ 4 տարեկան էի, ծնողներս ինձ կանգնեցրել էին սեղանի վրա, որ կարողանամ մորս պատրաստած տոնական տորթի մոմերը փչել։ Այսօրվա պես հիշում եմ, ամենաշատ ուրախացել էի, որ պապայիս ու մամայիս զբոյին եմ։ Փոքրիկ ձեռքերս նրանց պարանոցներին համբուրում էի, մեկ մայրիկիս, մեկ հայրիկիս, անփոխարինելու ու անկրկնելի զգացում էր։ Պարտադիր հետևում են հակահամաճարակային բոլոր կանոններին, դժվար եմ հաղթահարում, բայց կարգապահ եմ, կորոնավիրուսի տարածման պատճառով բոլոր ծրագրերը սառեցված են։ Հույսով եմ, աշտանն ամեն ինչ կվերաբացվի, եզրափակել է դերասանը։ Նյութը հրապարակել է Bravo AM-ը, տեքստը Մերի Պողոսյանի, լուսանկարները տրամադրել է Հովհանես Բաբախանյանը։